Mami, neki će... Mami, konđa. Če, ne znam. Če ne znam. Հարգելի հետևողներ, նշեմ, որ ներքին գործերի նախարարության ոստիկանության հաղորդման ֆինանսների նախարարությունից ստացված հայտի հիման վրա Սպենդարյանի անվան օպերա և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայանալիք միջազգային ֆորումի շրջանակներում կազմակերպած միջոցառման առնչությամբ հասարակական կարգն ու անվտանգությունն ապահովելու նպատակով մայիսի 15-ին ժամը 15:00-ից 20:00-ն Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի հարակից փողոցներում սահմանափակված են երթևեկությունն ու քաղաքացիների տեղաշարժը, այս մասին նշել են։